maharin, herchagavur banastegh Baghdadi, tasnyak tariner aprets khalifaneri hoyakap khavakum, aprets parki yev vaelki mech, hzorneri yev metsatunneri et sehan nstets, gitunneri yev imastunneri et vechi mtav, sirets u portsets enkernerin. Եղավ ուրիշ ուրիշ ազգերի հայրենիքներում և նրա խորաթապանց ոգին ճանաչեց մարդում, ճանաչեց և խորագին ատեց մարդում և նրա օրենքները, և որովհետև չուներ կին ու երեխաներ, բոլոր իր հարստությունը բաժանեց աղքատներին, առավ իր ուխտերի փոքրիկ քարավանապարենով ու բաշարով և մի գիշեր, երբ Բաղդադը քուն էր մտել Տիգրիսի նոճիացած կապերի վրա, գաղտնի հեռացավ քաղաքից, և քարավանը Աբուլալայի աղբյուրի նման մեղմ գարգաչելով քայլում էր հանգիստ նիրած գիշերով հնչում զանգերի անուշ խողանջով, հավասար քայլով չափում էր ճամփան այն քարավանը բոլորում ուլոր, և ողանջները ծորում քաղցրալուր, ողում էին դաշտեր անդոր, մեխակի բույրով հովն էր շշնջում, հեքիաթներն հազար ու մի գիշերվա արմավն նոճին անուշ քնի մեջ օրորվում էին ճամփեքի վրա, գնա, միշտ գնա իմ քարավանս, և քայլիր մինչև օրերիս վերջը, այսպես էր խոսում իրենց սրտի հետ Աբու Մահարին մեծ բանաստեղծը. Գնա մենավոր վայրերը թափուր, ազատ հույս և սուտ զմրուխտյա հեռում, դեպի արևը սլացիր անդուլ, և սիրտը սայրիր արևի սրտում. Ախ, մնակ բարով չեմ ասում ես ձեզ, իմ հոր գերեզման, օրոց մայրական, իմ հոգին հավետ խրով է ձեզ հետ, հայրենական հարկ հուշեր մանկական։ Ես շատ սիրեցի իմ ընկերներին, և բոլոր մարդկանց մոտիկ ու հեռու, իժ դարձավ խայթող իմ սերը հիմա, թույն ատելությամ սիրտս է երում, ատում եմ ինչ որ սիրել եմ առաջ, ինչ որ տեսել եմ մարդկային հոգում, մարդկային հոգում զազիր ու նանիր, համրել եմ հազար գարշանք ու նողքում, բայց ամենից շատ ատում եմ հազար ու մեկերորդը, կեղծիքը, հոգու, որ զարդարում է անմեղ սրբերի լուսապսակով երես մարդում, մարդկային լեզու, դու որ երկնային բույրով ու թույրով շղարշով պայցար, ծածկում ես մարդու դժող կհոգու, ոգել ես արդյոք ճշմարիտ մի բար, իմ սեք քարավան, գնա, մխրճվիր անավատի մեջ վայրի ու բոցոտ, և իջևաներ այն պղնձացած շեք ժայռերի տակ գազանների մոտ, խփեմ վրանս, օծ կարիճների բների գլխին վրանս խփեմ, այնտեղ բյուր անգամ ես ապահով եմ, քան թե մարդկանց մոտ կեղծ ու ժպտադեմ, քան ընկերի մոտ, ախ, որի կրծքին ես դնում էի գլուխս սիրով, կուրծք ընկերի, որ շղարշում է անդարձ կորստի անդունդը, ստով, այնքան ժամանակ, որքան արևը կայրես Սինայի սնարները վես, և անավադի դեղին շեղջերը հորձանքներ կտանալիքների պես, ես չեմ կամենա ողջ ունել մարդկանց, նրանց սեղանից պատար չեմ կտրի, գազանների մոտ հացիկը նստեմ, ողջույնը կառնեմ բորենիների, և գազանները թող ինձ հոշոտեն, վայրակ հողմերը շաչեն ինձ վրա, և այսպես մինչև օրերիս վերջը քարավան սանդարձ գնա ու գնա, և վերջին անգամ Աբու Մահարին ետ դարձավ նայեց նիրած Բաղդադին, գարշանքով շրջեց ճակատը կնճռոտ ու փարվեց ուխտի թավ պարանոցին, սիրով գուրգուրեց, ջերմ շրթունքներով համբուրեց ուխտի աչքերը վճիտ,
և թարթիչներից նրա կախվեցին անզուս հարցունքի երկու այրող շիթ։ Եվ ոլորվում էր այն քարավանը սեգ արմավների շարքերի միջով, հոշի էր հանում հոշու քարավան, որ վարում էր լուր խորշակն իր շնչով։ Քայլիր քարավան, ինչ ենք թողել մենք, որ կարոտանքով ցանկանք մեր դարձը։ Այսպես էր խոսում իրեն սրտի հետ Աբու Մահարին մեծ բանաստեղծը։ Թողել ենք այնտեղ կին աստվածային, սեր, երջանկություն, անհուն երազանք, քայլիր կանգ մի առ, թողել ենք միայն շղթա ու կապանք, կեղծիկ ու պատրանք, և կինն ինչ է որ, խորամանք, խապող, առնախանձ մի սարդ հավերժն անրամիտ, որ հաց տեսիրում համպույրի մեջ սուտ, և քո գրկի մեջ գրկում ուրիշին, խարխուլ մագույքով հանձնվիր ծովին, քան թե հավատա կնոջ երդումին, նակավատ, վարար, մի չեքնաղ դժողք, նրա բերանով իբլիսն է խոսում, դու երազել ես աստղը հեռավոր, հրեշտակաթև շուշանն սպիտակ, որ քո վերքերին բալասան լինի ոսկեշող երազ կյանքի ցավիտակ, դու տենչացել ես լույս ափերի մեջ, քեզ իրեն կանչող աղբյուրի երկին, և անմահության ցողն ես երազել, և անուշ լացել երկնային կրծքին, բայց սերը կնոջ, տոչորված հոգուդ աղջուր է տալիս, որ միշտ ծարավնաս, հուր տարփանքի մեջ հաղթական կնոջ, մարմինը լիզես ու չհագենաս։ Ո կնոջ մարմին, պակշոտ, օցեղեն, դիվականանոտ ոչիրների չար, դու որ մսեղեն դառն հաճույքով, արևը հոգու դարձնում ես խավար, ատում եմ սերը մահի պես անգութ, հավիտյան այրող խոցող գաղտաբար, այն քաղցր թույնը, որով արփողը ստրուկ է դառնում և կամ բռնակալ, ատում եմ կնոջ տարերքը կրքի, միշտ բեղնավորող եղերն անսանց, աղբյուրն անսպար, որ կուտակում է աշխարի վրա տիղմը չարության, ատում եմ նորիչ սերն ու կնոջը, իր համբույրները շողոմ ու դժնյա, հաղջում եմ նրա ճահիչ մահիչից, և անիցում եմ երկունքը նրա, երկունքը դաժան և հավերժական, որ հեղեղում է վտար նիժերի, որոնք խայթում են հոշոտում իրար, աստղերն են պղծում տրպանքով ժահրի, սրիկա է նա, ով հայր է լինում, ով երանավետ ծոցից ոչնչի, գոյության կոչում թշվար հյուլեին, և գլխին վարում գեհենն այս կյանքի, իմ հայրը իմ դեմ մեղանչեց, սակայն չմեղանչեցի ես ոչ ոքի դեմ, իմ այս կտակը թող գրվի շիրմիս, եթե լուսնի տակ մի խորշ պիտ գտնեմ, և քարավանը Աբու Լալայի աղբյուրի նման մեղմ կարկաչելով հանգիստ միաչափ քայլում էր առաջ հեզ լուսնկայի շողերի միջով, և լուսին ինչպես ջեննետի մատաղ պերի կուրցքը չքնաղ լուսավար մեր թամաչելով պահվում էր ամպում, և մեր թրթվում փայլում էր պայծար, նիր էին մտել ծաղկունքը բուրյան ադամանդներով, շքեղ գինդերով, ծիածանաթև հավքերը իրար գուրգուրում էին քնկուշ մրմունջով, մեխակի բույրով հովն էր շշնջում, հեքիաթներն հազար ու մի գիշերվա, արմավն ու նոջին անուշ քնի մեջ օրորվում էին ճամփեքի վրա, հովի զրույցին ընդգնդնելով Աբու Մահարին խոսում էր անձայն, աշխարն էլ ասես մի հեքիաթ լինի, անվերջ, անսկիզ, հրաշք թյութական, և ով է հյուսել հեքիաթն այս վսեմ, հյուսել աստղերով, բյուր հրաշքներով, և ով է պատմում բյուր-բյուր ձևերով անդուլ ու անխոնջ այսպես թովչանքով, ազգեր են եկել, ազգեր գնացել, և չեն ըմբռնել իմաստը նրա,
Բանաստեղծներն են հասկացել դու իզնինչ Եվ թոթովում են հնչուններն ամա Ոչ ոք չի լսել սկիզբը նրա Եվ չի լսելու բախչանը նրա Ամեն հնչյունը դարեր է ապրում Ամեն հնչյունին վերջ սկիզբ չկա Բայց ամեն մի նոր ծնվածի համար Նորից է պատմվում հեքիաթնաշքեղ Նորից սկսվում և վերջանում է ամեն մի մարդու կյանքի հետ մեկտեղ Կյանքը երազ է, աշխարը հեքիաթ Ազգեր սերունդներ անցնող քարավան Որ հեքիաթի մեջ վառ երազի հետ Չվում են անտես դեպի գերեզման Ույր ու գուլ մարդիկ Առանց երազի Առանց լսելու հեքիաթն այս վսեն Իրար կոկորդից պատառ են հանում Եվ դարձնում աշխարհն ահավոր ջեհնեմ Ձեր օրենքները լուծ ու խարազան Եվ անելք մի ցանց խոլական սարդի Եվ որոնց ժահրով թունավորվում է Երկը բլբուլի անուր ջվարդի Եղկելի մարդիկ Հոշի կդառնան ձեր բաց սրտերը, ձեր գործերը չար Եվ ժամանակի ձեր կանտարբեր կսրպե Կավլե պիղց հետքերը ձեր Եվ ուն այն աշունչ հողմը կշաչե Ձեր ոսկորների քարերի վրա Իսկ վայելելու դուք միշտ ապիկար Երազն աշ չեքնաղ Հեքիաթն այս ոսկյա Գոհար աստղերի քարավանները Թափառում էին երկրի ճամփեքով Եվ ողանջում էր ողջ երկինքն անհուն Աստղերի պայծառ անշեջ զնգոցով Եվ արար աշխարհ լցված էր դյութված Բյուրն ազանքներով հավերժ երկնային Եվ անուրջներում նրա վերասլաց Լսվում էր հոգով վսեմ երկերին Գնա քարավան Մեղմ հնչյուններդ հյուսելով երկնի լույս հողանջի հետ, Վիշտս տուր հովին քայլիր բնության ծոցը մայրական Եվ մինա իր ետ, տար ինձ լսազգեստ օտար մի եզերք, Հեռու, հեռավոր մենավոր ափեր, սուրտ մենակություն, Դու իմ օազիս, դու երազների աղբյուր զովաբեր, Լռության երկինք, խոսիր դու ինձ հետ, աստղերիդ լեզվով և ամոքիր ինձ, գուրգուրիր հոգիս աշխարից խոցված, մարդուց խայթված վիրավոր հոգիս, իմ մեջ այրվում է մի անհակ կարոտ, կարեքից մի սիրտ լացող հավիտյան, և իմ հոգում կա մի շեքեղի երազ, և սուր պարտասուկ, և սեր անսահման, հոգիս ազատ է, Ես չեմ հանդուրժում իմ վրա իշխող ոչ մի զորության, ոչ օրենք, սահման, ոչ ճակատագիր, ոչ չար ու բարի և ոչ դատաստան։ Իմ գլխի վերև չպետք է լինի ոչ մի հովանի, ոչ մի իրավունք, և իմ կամքից դուրս ամեն ինչ բանտ է, և ստրկացում, և բռնադադում։ Ես կուզեմ լինել անսահման ազատ, ամպարտք, անիշխան, այլև անաստված, հոգիս տենչում է միայն, միայն, մեծ ազատության, անհուն, անտարած։ Եվ քարավանը հյուսվում էր առաջ, և նրա վերև շողում էին վար, մանկան աչքերով աստղեր ազատ, այն հավերժապայլ աստղերը գոհար, Եվ կանչում էին նրան կաթոգին լույս թարթումները ոսկի աստղերի, Եվ հոգին լսնում լսեմ ղողանջով երկնքի հազար բյուրեղ զանգերի, Գիշեր նահարկու և սև և հսկա, Մի չղջիկի պես թևերը փռեց, Անսիր թևերը իջան ծածկեցին, Հարավան նուվին դաշտեր նանավ, Եվ հորիզոնից մինչև հորիզոն երկինքը լցվեց մռայլ ամպերով, չէին շողշողում լուսին ու աստղեր, խավարն ասես թե պատած խավարով։
Եվ հողմերն ահեղն ու ժույքների պես Սանձարձակ վայրի արշավում էին Հորձանքներ տալով Եվ հողն ու փոշին Այրված դաշտերից խառնում ամպերին Գնա քարավան հողմերի դիմաց Աննկուն քայլիր աշխարի վերջը Այսպես էր խոսում իր սրտի խորքում Աբու Մահարին մեծ բանաստեղծը Շաչեցեք գլխի Սամեհի հողմեր Եվ դուք մրժիկներ պայթեցեք գլխիս Ես բաց ճակատով ձեր դեմ եմ կանգնած Ես վախեցող չեմ Զարկեցեք ճակտիս Ես ետ չեմ դառնա ժանտ քաղաքները Ուր բազմահզոր գրքերն են եղում Ոստաններն արյան Ուր մարդը դա ժան իր նմաններին է միշտ պատարում Իմ անդուն գլու Դուն չես դառնա դու Ինքդ մարեցիր երկդ հայրենի Վայ նրանով որ դուն ու տեղ ունի Կապված է շամպես իրեն տան շեմին Արշավեք հողմեր իմ հորդան վրա Քանդեք ավերեք հիմերը նրա Եվ փոշին ցրեք մեծ աշխարհով մեկ Անցայր ճամփան է իմ տունը հիմա Մենակությունն է իմ սերը հիմա Երկինքն աստղաբի վրան սայրական Եվ քարավանն է ընկերս հիմա Եվ իմ հանգիստը ուղի սանկայան Իմ կախարդ ուղի Հավիտյան անհայ Հավիտյան դյութող իմ նոր հայրենիք Դար ինձ իմ սիրտը Հավիտյան լացող Այնտեղ ուր բնավ չեն եղել մարդիկ Մարդկանց մոտ պետք է աչալուրջ լինես Միշտ ոտքի վրա և սուրը ձեռիդ Որ քեզ չլլկեն, քեզ չհոշոտեն Թե բարեկամդ և թե թշնամիդ Բարեկամներից հեռու դար դու ինձ Որոնք անկշտում մշղուկների պես Հետևում են քեզ երբ արյուն ունես Իսկ երբ ցամաքես կմոռանան քեզ Իմ խոր վերքերը ով կնյութեր ինձ Թե չլինեին ընկեր բարեկամ Որոնք համբույրով սիրտս բացեցին Որոնք համբույրով խայթեցին նրան Ինչ է ընկերը և բարեկամը Նենգ ու դրուժան, չարակամ ու վատ, իմ հոգում մեռավ սիրո մի երկինք, մի վառ արեգակ և սեր և հավատ։ Բարեկամն ինչ է, լավիտ նախանձող, քայլիտ խուզարկու, բամբասող, ագա, ծանոտ չները չեն հաչում վրա, ծանոտ մարդիկ են հաչում քո վրա, հողմերն անհետ ջինների նման, Աբուլալայի խոժորուն դեմքին քրկջում էին, ծապ տալիս սաղրում և ապարոշից քաշում քաշքշում, և քաղանցքներից կախ էին ընկնում, և աչքերի մեջ Աբուլալայի շաղ էին տալիս բուրերով փոշի և կտրում թելը նրա խոհերի։ «Ինչ է ընկերը»՝ կրկնում էր անդուլ զայրացած հոգում Աբու Մահարին, Սոցիտ մեջ սև օձ մահիճդ պղծող, թռիր քարավան ընկեր մտերիմ, Եվ որ որ կերթաս այնտեղից նորեն գնա ու գնա առանց հանգրվան, իմ բարի ճամփա, տար ինձ, կորցրու, չկվիմ, դանջանքս մարդիկ չիմանան։ Եվ ինչ ենք թողել, ինչ կա մեր ետև, որ մեզ պատրանքով ետ կանչե նորից, փառք, գանց, օրենքներ և իշխանություն, թռիր, հեռացիր բոլոր-բոլորից, և ինչ է փառքը, այսօր քեզ մարդիկ եղջյուրներից վեր կբարձրացնեն, վաղը նույն մարդիկ սմբակների տակ ճմլելու համար քեզ վար կնետեն, ինչ է պատիվը, հարգանք մարդկանց, լոկ ոսկուց, վախից հարգ եմ մատուցում, Եվ երբ սայթագես, մուջագիտ փոշին մեծ մարդ է դառնում ու քեզ հարվածում։ Եվ ինչ է գանձը, որով հիմարը դիրում է մարդկանց և հանճար, և սեր, բյուրավորների կանված արցունքը, մերելների միս սրբի արցունքներ։ Ինչ է ամբոխը, մեծ հիմարն է նա,
ոգին հալածող եւ տարրը չարի, բռնության խարիսխ եւ սուր երկսայրի եւ զայրույթի մեջ գազան վիթխարի։ Ինչ է համայնքը, դժնամ ու բանակ եւ անհատն այնտեղ անշղթագերի, երբ է հանդուրժել հոգու թռիչքին եւ սլացումին վսեմ մտքերի։ Նող գալի համայնք, հերցուցի ճողակ, քո լավն ու վատահը խարազան, մի անհուն մկրատ բոլորին խուզող, մի ահավասար ու մի անման։ Ատում եմ ավախ եւ հայրենիքը, պերջ արոտավայրը հարուստների ծոտ, որի հողն առնոտ անդուլ հերկողը չոր քար է գրցում իր հացի հանդեպ։ Ինչ է օրենքը, մարդկանցից օրհնած բիրտ ուժեղների այդ սուրը դաժան, անզորի գլխին կախված հավիտյան, խերջին խողողող հզորին պաշտպան, եւ իրավունքը եւ օրենքները բոլոր զայրույթով ատում եմ ատում, գարշ իրավունքով բռնաբարում են եւ գարշ օրենքով լրկում մորդում։ Յոթն անգամ ահա ատում եմ ատում իշխանությունը սերունդեր լափող, անհագ վաշխարու, անկուշ ձրիակեր, պատերազմների հավերժ հերուրող, անցած դարերի, գալիք դարերի մեծ դահիճն է նաև մեծ նավազակ, իր անցած ուղին ոչիր ու նախճիր, սարսափներ բիժող ողակալ ոհմակ։ Եվ նզովում եմ իշխանությունը հազարաճիրան մոլի բորենին, իր ամեն քայլը արյունի հնձան, որ տրորում եմ ծերին մանուկին, ապիկար մարդիկ, ստրուգ ու բախկոտ, ով տվեց սուրը նմանի ձեռին, ով տվեց նրան վրեժի իրավունք իշխել խողողել իր նմաններին, տար ինձ քարավան, իժերին հանձնիր, թաղիր հեք սիրտս ավազների տակ, տար ինձ ազատիր իշխանությունից, ազատիր նրա հովանուց վայրակ։ Եվ միջորեի բար կարևի տակ խիստ գրում էին նախճիր ու ծոթոր, եւ քարավանը փոշու մեջ կորած քայլում էր հանդար հոգնած քրտնաթով։ Թռիր քարավան, խորշակ ու մրրիկ ճեղքելով մտիր ավազի ծոցը, այսպես էր խոսում զայրացած սրտում Աբումահարին մեծ բանաստեղծը։ Թող անաբադի բոցողն իմ դեմ գա, ավազի վրայից հետքերս մաքրե, որ մարդը երբեք տեղս չգտնի, իմ շնչած օդը մարդը չշնչե։ Տեսնում եմ ահա շեկ արյուծներին դեղին շեղջերից նայում են հեռվում, տեսնում եմ նրանց, որոնց ոսկեղեն բաշերից հողմը կայծերը պոկում, արիկ կանչում եմ, ես փախչողը չեմ, արիկ լապեցեք սիրտս վիրավոր, ես ետ չեմ դառնա մարդու մոտ երբեք, դուրը չեմ բախի մարդու նենգավոր։ Մարդիկ ինչ են որ դիմակված դևեր, ժանիքներ ունեն անտես ճիրաններ, սմբակներ ունեն եւ որոճող են, եւ նրանց լեզուն թունավոր սուսեր, եւ ով են մարդիկ աղվեսների հոտ, եսամոլ անհուն ուրացող մատնիչ, անգումիտ ուրախ արյուններ լագող գազան, մանկասպան եւ դահիճ, դահիճ աղքատության մեջ գծնի վաճառող, դժվարության մեջ վախկոտ դավաճան, հարստության մեջ լկտի չարախին եւ վրիժառու եւ ամբարտավան, զոհվում է լավը վատերի համար, եւ վատն ու չարը լլկում են տանջում մի բուր լավերին այս վատ աշխարում, եւ կյանքի արդում որոնն է աճում։ Նզովում են ձեզ հեռավոր մարդիկ, ձեր չարն ու բարի ընկերոնները ձեր, որոնք միմիայն շղթա են կռում եւ ստրկության կոպում զնդաններ, ապիրատ աշխար, ուր հզոր ոսկին դարձնում է գողին ազնի, բարեհույս, ապուշին հանճար, վախկոտին կտրիչ, տեգեղին չքնաղ եւ պոռնիկին կույս, մարդկային աշխար։
արյան բաղանիկ, ուր թույն հանցավոր և հզոր նարդար, ուր մարդը տխեց ինչ որ անում է այս կարշ աշխարում սոսկ նյութի համար, սոսկ շահի համար, շահին միշտ գերի ազդվացնող թատը եղերնի, ահա մարդը միշտ պատկեր աստծո, սակայն իրապես վիժված շեյթանի, համրելով մեկ-մեկ անթիվ քայլերը իմ քարավանի, իմ անձայր ճամփու, անթիվ քայլերը չեն ազնում չափին մի օրում գործած հանցանքին մարդու, ասում եմ ահա և արևելքին, հյուսիս հարավի և արևմուտքին, որոնցող մերը իրար այդ ներակ, լսում են մեկտեղ իմ արդար խոսքին, տարեք, տարփողեք, խոսքը սրեղեն, որ ծովերի ծով աշխարներ լսեն, թե ավելի վատ, ավելի զազիր, քան մարդը դաժան, այդ մարդն են օրեն, փախիր քարավան, այս բռնկության լպիր շուարպշիր ծով խնջույքներից, կեղծի կեղեկման հրապարակներից և վաճառանքի պիղծ շուկաներից, համայնքից փախիր, փախիր վրեժից, մարդկանց արյունոտ արդարությունից, փախիր կնոջից, սիրուց, ընկերից, շնչահեղձ փախիր մարդու ստվերից, գնա քարավան, ներբանների տակ տրորիր, գողիր օրենք, իրավունք և ուղիների փոշիով ծածկիր, թե չարն ու բարին, թե իշխանություն, և թող հոշտեն ինձ վագր ու արյուց, բոցո թող մերը շաչեն ինձ վրա, և այսպես մինչե որերիս վերջը, քարավան սանդարս գնա ու գնա, և քարավան Աբուլալայի Արաբստանի մեծ անապատի դարպասների մոտ ծունգի չափոքնած, ու ինչ ազատ է, անսահման ազատ, մի թե կարող է այս մեծ սահարան պարուրել, գրկել իր ծիրերի մեջ ազատությունս, անհուն անսահման, ոչ մի մարդկային աչքին չի տեսնի, չի հասնի ոչ մի մարդկային բազուկ, ով ազատություն դու դրախտային, չկնաղ վարդերի լուսղեն բրումունք, կոպերջ վարդերով դու պսակիր ինձ, վարիր իմ հոգում ճահերդ ուրհրան, ով ազատություն դու դրախտային, լույս բլբուլների անմահ ալքորան, սալամ քեզ արև շիքյուր բիրաբյուր, դու աստծուց զոր, դու կյանքի աղբյուր, դու իմ անմահ մայր, մայրական դու գիրք, դու միակ բարի, դու միակ սուր, և ուղտեր լիպրև ոսկե մագույքներ, ուր ալիքների ծով անապատում, ճեղկելով արակ սլանում էին, դեպի բոցավար, լուսավար հեռում, և ոչ մի սամում հրաշունչ թևով չեր կարող հասնել նրանց արշևին, նրանց թրիչքին չեր կարող հասնել սլաց կնետի վայրի բետվինի, բայց Աբուլալան չեր ուզում լսել սիրով ողջունին գողտրիկ սոսավին, թրչում էր անհակ դեպի արևը և ինքն էլ պայծառ արևի նման, ուղտերը արձակ պարուսաններով ուշկում ու լգին, այնպես խոլաբար սլանում էին, ճախր էին առնում հրեղեն թափով խենթ ու խելագար, և արեգական վարձ ընցուղի տակ բոցկլտում էին ուղտերը զվարդ, և բարձրագողանչ կայլակում էին զանգակներն ազատ ցնցում լուսազար, Աբու Մահարին արծվի նման աչքերն անքթիթ արևին հառած, թրչում էր աննինչ հոգին լուսարբած և երանքյան ջահերով բարված, նրա ետևում լոկ անապատներ փռված հոլանի լույսերի ծոցում, իսկ գլխի վերև արևն էր նազում շապյուղյա բարսերն անձիր տարածում, և ոսկե փրկուղ ծիրանին ուսին Աբու Մահարին մեծ բանաստեղծը թրչում էր համբուր հաղթական ու վեր
դեպի արևը, անմահ